Lernain arotavayreri artsunavetutyunn u degradatsian Grigor Ayvazyani hetazotutyan tirakhn e. Gyughatntesutyan hatkapes anasnapahutyan hamar arotavayrere kerapahovman himnakan bazan en. Entrel e Aragatsotni marzi ayn taratskneri, vorteh arka en bolor landshaftneri. Herazman hamar himnakan aghpyr en handisanum anotachutachogh sarkerits ev arbanyakneri statsogh tvyalneri. Որպեսզի դիտարկվի ժամանակային շարք, կիրառվելու են արբանյակային տվյալներ, նաև անօթաչուտաչող սարքեր։ Ամբողջական հետազոտությունների համար Գիտությունների ազգային ակադեմիայի էկոկենտրոնը իրականացնում է մագիստրոսական և ասպիրանտական ծրագրեր, հիմքում գիտահեն կրթության ապահովումն է։ Ուսանողը գիտական կառույցում ինտեգրվում է հետազոտություններում ընտրելով թեզը։ Եթե ուսանողը ակտիվ է, ցանկություն ունի, ապա ինտեգրվում է ամբողջ աշխատանքների մեջ, դաշտային աշխատանքներից մինչև լաբորատորիա և իրականացնում է իր մագիստրական թեզը։ Բացի այն, իր ամբողջ ուսումնառության ժամանակ ինքը համարյա թե բոլոր մասնագիտական ծրագրերը անցնում է էկոկենտրոնի պատերի ներսում և իրենց դասավանդում են պրակտիկ գիտնականներ։ Շատ դեպքերում մագիստրատուրայի աշխատանքը դառնում է ասպիրանտական թեզ, ընդգրկված են Erasmus+ միջազգային ծրագրում, ստեղծել են տարածաշրջանի եզակի լաբորատորիա, այն հարթակ է նաև հարևան երկրների ուսանողների համար, ներդրել են նախագծահեն կրթություն։ Դա հնարավորություն է տալիս ա մասնագիտական բոլոր անցած և անցնելի առարկաները ավելի պրակտիկ խորանալ, ինչը չես սովորես, սովորես, ինչը պետք է սովորես, ավելի խորությամբ սովորես, և երկրորդը, որը շատ կարևորում են որպես ամբյոնի վարիչ և նաև դասախոս, որ իրենք աշխատեն թիմային, որովհետև եթե նախագծի վերջում իրենք չեն հաջողում, ապա չեն հաջողում բոլորով։ Արդյունավետ հետազոտողներին վստահում են ավելի բարդ նախագծեր։ Նոնա Մովսիսյանը Արագած լեռան տարածքում իրականացնում է ռադիոէկոլոգիական մոնիթորինգ։ Հայաստանը ունի ատոմակայան երկրաբանական հիմքում գերակային հրաբխածին ապարները։ Բացի այդ, աշխարհի գլոբալ աղետներից հետո պետք է հասկանալ մեր երկիր տեղափոխված ռադիոնուկլիդների քանակը, որոնք հասել են մթնոլորտային ուղիներով։ Նմուշարել ենք հող և մակերևույթային և խորքային և մթնոլորտային տեղումներ, այսինքն ձյուն ու փոշի մթնոլորտային չորնստացումներ, նաև մամուրներ ու գնահատել ենք թե բնական ու թե տեխնացիան ռադիոնուկլիդների ակտիվությունը և հետազդությունները ցույց տվեցին, որ Արագած լեռնազանգվածի տարածքում բարձության հետ մեծանում է նաև տեխնացին ցեզիումի ակտիվությունը։ Լավագույները դառնում են կառույցի աշխատակից։ Շատ կարևոր է, որ հետազոտական թեմաները լինեն արդիական և իրատեսական։ Յուրաքանչյուր թեզ իր հետ բերում է պահանջներ, անգլերենի մասնագիտական ծրագրերի իմացություն և ոչ միայն։ Մեր ամբյոնը նաև ակտիվ է միջազգային ծրագրերի առումով, որտեղ էլի գիտություն կրթություն մեկտեղումը հնարավորություն է տվել այ մեր գիտական ամբողջ ցանցը միջազգային բերել դեպի կրթություն, և դրա համար մենք Erasmus ծրագրերին ոչ միայն կարողությունների զարգացման, այլ նաև mobility, հա, շարժունակության ծրագրեր ենք ունեցել, որի շրջանակներում և մեր դասախոսներն են վերապատրաստվել, և նաև մեր ուսանողներ, օրինակ Տուշայի համալսարանում երկու կիսամյակ գնում են իրենց ուսումնառությունը, այնտեղ են անցնում, հետո գալիս են հետ։ Եթե թիմը չաշխատեց, Լիլիթ Սահակյանը ասում է, արդյունք չի լինի։ Կարևորում են գիտության կոմիտեի ասպիրանտների աջակցության ծրագիրը, ինչը լուրջ ներդրում է գիտության մեջ։ Նախընտրում են պատրաստել քիչ, բայց ոլորտը սիրող, որակյալ կադրեր։ Վահե Դավթյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։